դուք ամբողջ գրառումը չեմ ցիտի, բայց հորդորում եք ստուգել Նիկոլ Փաշինյանի ԴՆԹ անալիզը։ Եթե դուք այդքան շատ եք ուզում ԴՆԹ թեստ ստուգել, ես ձեզ ասեմ ում ԴՆԹ թեստը ստուգեք, 1990-ականների վերջերից մինչև օրս, եթե դուք ժողովրդի շրջանակներում հարցում անեք, թե ով է Ռոբերտ Քոչարյանը, ձեզ բոլորը կասեն, որ նա թուրք է և ալբանացի, ի դեպ ալբանացի տերմինը ինքն է օգտագործել։ Որքան էլ դուք փորձեք հերքեք, փաստը ակնհայտ է, որ դուք ձեր քաղաքական հայրը Ռոբերտ Քոչարյանն է, և ես ձեզ խորհուրդ եմ տալիս հարցում անել և ԴՆԹ թեստը հենց Ռոբերտ Քոչարյանին է ստուգել, մի մարդու, ով ոչ հայր մերը գիտի, ոչ էլ եկեղեցի մտնելուց խաչակնքվել գիտի։ Եմ ձեզ ստուգել մի մարդու ԴՆԹ, ով գույք պարտքի դիմաց հանձնեց ռազմավարական նշանակության օբյեկտները։ Առաջարկում եմ ստուգեք մի մարդու ԴՆԹ, ով ում իշխանազավթության օրոք ամենամեծ արտագաղթն է եղել Հայաստանի Հանրապետությունում։ Դուք էլ չգիտեք, ստուգեք այն Պարոն Սարգսյան, պետք է խնդրեմ լքեք դահլիճը։ Պարոն Սարգսյան։ Դուք գրել եք հանրային, ես էլ իմ արձագանքն եմ։ Պարոն Սարգսյան, պարոն Սարգսյան։